Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման շուրջ Ադրբեջանի ղեկավարության հնչեցրած հրապարակային իրար հակասող հայտարարությունները, թե Բաքվին որոշ արտաքին ուժեր ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, այնուհետև թե իրենք երբևէ չեն համաձայնվել Ղարաբաղի անկախությանը, ռուսաստանցի փորձագետ քաղաքական և սոցիալական հետազոտությունների տարածաշրջանային ինստիտուտի տնօրեն Վիկտոր Նադին Ռայևսկին մեկնաբանում է, որպես այդ երկրի ղեկավարության կողմից սեփական ժողովրդի հակահայկական դրամադրվածություն առարկայացնելու հերթական քայլ։ Դա Ադրբեջանի ղեկավարության մշտական դիրքորոշումն է, որը քարոզվում է ադրբեջանական լրատվամիջոցներում։ Հակահայկական կոպիտ դիրքորոշումն ու ատելությունը հայերի նկատմամբ առարկայացնում են ժողովրդի տրամադրվածությունը, և այս ամենը նրանց համար արդեն դարձել է սովորական։ Իսկ այսպես ասած, Ադրբեջանի բարեհաճությունը տալ Ղարաբաղին ինքնավար մարզի կարգավիճակ փորձագետը համարում է անընդունելի, քանի որ ըստ նրա Ղարաբաղյան շարժման ակունքներում հենց հայերի մասսայական տեղահանումն ու ֆիզիկական բնաջնջումն էր, ինչի մասին մոռանում են բարձրաձայնել մինչ օրս։ Պատրաստ են արդյոք հայերը հավատալու նման հայտարարությունների անկեղծությանը։ Ես շատ կասկածում եմ, քանի որ ադրբեջանցիները փորձեցին չեզոքացնել եղած ինքնավարությունը, որից էլ սկսվեց Ղարաբաղի անշարժումը։ Իսկ սկզբանե այն կրում էր ինքնապաշտպանական բնույթ, և Ղարաբաղի ժողովուրդը դուրս եկավ պաշտպանելու ոչ միայն իր տարածքները, այլև իր կյանքը։ Դա ապացուցում է այն փաստը, որ ավելի ուշ ևս այդ երկրի տարածքում հայերին զանգվածաբար տեղահանել են։ Եղել են ցեղասպանություններ, որի մասին արևմուտքը չգիտես ինչու լռում է, իսկ դրանք եղել են, և հարցը ոչ թե քանակի մեջ է, այլ նրա, որ սպանությունները եղել են սոսկ ազգային պատկանելության պատճառով։ Ըստ ռուսաստանցի փորձագետի, Ղարաբաղյան խնդրի կարգավորման բանակցային գործընթացը փակուղային վիճակում չէ։ ԵԱՀԿ-ը, Մինսկի համանախագահող երկրները գործադրում են բազմաթիվ ջանքեր, որպեսզի գտնեն մի կողմից անկախության, մյուս կողմից տարածքային ամբողջականության ոսկե միջինը, որն ըստ նրա երկու իրար հետ անհամատեղելի իրողություններ են։ Да, действительно, трудно совместимые два понятия. Но тем не менее, все примеры. Այո, երկու անհամատեղելի նորմեր, սակայն ամեն դեպքում վերջին մի քանի տասնամյակների օրինակները ցույց են տալիս, որ անկախության ձգտումը խեղդել փաստացի հնարավոր չէ։ Եվ որպեսզի Ղարաբաղյան հարցը լուծվի խաղաղ ճանապարով, պետք է լինի երկկողմանի փոխզիջում, և առաջին հերթին պետք է երաշխավորվի Ղարաբաղցիների կյանքի անվտանգությունը։ Իսկ թե կարող է Ադրբեջանը տալ նման երաշխիք, կասկածում եմ։ Մյուս կողմից պատրաստ են արդյոք Ղարաբաղցիներն ապրելու ադրբեջանցիների հետ։ Նրանք բավականին շատ հիմքեր ունեն չվստահելու իրենց հարևանին։ Ստացվում է, որ բանակցությունները գնում են փակուղի։ Դրա համար պետք է բացարձակ գրավական Ղարաբաղի հայերի համար, որն ըստ իս միայն անկախությունն է։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչության ղեկավարի հայտարարությունը Թուրքիայի Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործընթացին մասնակից լինելու մասին պետք է մղել հետին պլան, քանի որ այդ երկիրը պետք է նախ եւ առաջ ընդունի հայերի դեմ իրականացրած ցեղասպանության փաստը, փոխի իր հակահայկական դիրքորոշումը եւ նոր միայն որևէ ձևով փորձի մասնակցել Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործընթացին, իսկ այս փուլում հակամարտության կարգավորման բանակցություններին կարևոր է ոչ թե Թուրքիայի, այլ Ղարաբաղի մասնակցությունը։ Турцию нельзя считать страной, которая является нейтральной партией. Թուրքիան այն երկիրը չէ, որին կարելի է համարել անկողմնակալ, այն անշուշտ Ադրբեջանի կողմնակիցն է, ընդ որում պաշտպանում է հայերի ամենավոխերին թշնամիներին։ Հետո մենք շատ լավ գիտենք թուրքերի հակահայ դիրքորոշման մասին։ Հենց այն, որ նրանք իրականացրել են հայոց ցեղասպանությունը, բոլորին հայտնի փաստ է, և այս պայմաններում Թուրքիային Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործընթացում ընդգրկելն անարդյունավետ է։ Մյուս կողմից, եթե ընդունենք, թե Թուրքիան պատրաստ է առողջ մոտեցման, ուրեմն նախ պետք է ընդունի իր սեփական պատմությունը և երկրորդ Ղարաբաղի հայերի ինքնորոշման իրավունքը։ Այդ ժամանակ միայն կարելի է խոսել նրան այդ գործընթացում ընդգրկելու մասին, սակայն դեռևս թուրքական կառավարության կողմից նման առողջ դիրքորոշում չեմ տեսնում։ Սուսաննա Հովանեսյան, Արթուր Հախինյան, Մոսկվա, Երկիրն այսօր։